Ավականու հերթական իստի օրակարգային հարցերից բացի ավականու 7 անդամներ դիմել էին համայնքի ղեկավարին, Ալավերդու պղնձաձուլական գործարանի վերագործարկման հետ կապված Հայաստանի Հանրապետության նախագահին, վարչապետին եւ ազգային ժողով ուղերձ ցղելու մասին։ Ներկաների որոշման ուղերձին վերաբերող հարցը քննարկվեց որպես օրակարգի առաջին հարց։ Ուղերձի տեքստում ներկայացված էր գործարանի պատմությունը, գործունեության դաթարով պայմանավորված, քաղաքում ստեղծված սոցիալական ծանր վիճակն ու բնակիչների մտահոգությունը։ Ավականու անդամների մի մասը սակայն կարծում է, որ ուղերձի տեքստն անհրաժեշտ է լրամշակել եւ ասելիքն ավելի հագիրջ ներկայացնել։ Թեման բուրըն քննարկումների առիթ դարձավ, կարծիք արտահայտեցին ավականու ներկա բոլոր անդամները։ 700 մարդ հարկ ունի, վարկ ունի, ուսանողներ ունի, ո՞նց պետք է այս հարցը լուծվի։ Առաջ անգամ չէ, ուղերձ ենք ու եղել է տեղում ուղերձի բովանդակությունը փոխել են, հետո նոր ուղարկ են, դա էլ խնդիր չէ։ Սովորել ուզում եմ, որ գործողն ու հիմար մարդը կուզի։ Հին արդեն փլվում են, պետք է վերանորոգի։ Ինչ որ մի բան պետք է արվի դրա մասին այդ 600 մարդ, բայց ասել Հարութին Ձավայան, տեքստային լիքը խնդիրներ կա, որ կամ երևի շատ էլ չեկել եք, կամ քիչ հրազել եք։ Ով ինչ ուզում է ավելացնի, պակասացնի, որևէ խնդիր չկա։ Ընդհանրացը միասնական պետք է լինի։ Համաձայնում եմ, դու ընդունածը 2.5 պեսա գործարանը չի աշխատում։ Որևէ մեկը, նույնիսկ ավականին, դուք էլ որպես բիզնեսմեն, որևէ մեկը կոնկրետ որևէ բան չգիտի։ Այս քաղաքի ճակատագիրը ոնց է։ Ալտերնատիվ ունենք թե չէ ալտերնատիվ։ Ունենք թե չէ աշխատելու ժամանակ չենք իմացել, ինչի՞ ասում։ Ալտերնատիվ ունենալու ենք թե չէ։ Երկարատև եւ բուրըն քննարկումներից, ինչպես նաեւ տեքստային փոփոխություններից հետո ավականին միաձայն որոշեց ուղեր ցղել Հայաստանի Հանրապետության նախագահին ու վարչապետին։ Որակարգի մյուս 6 հարցերն էլ քննարկվեցին բուրըն կերպով։ Նախ ավականին հաստատեց 2018 թվականի բյուջեի 4-րդ եռամսյակի եկամուտներն ու ծախսերը, երկրորդ հարցով թույլատրեց հաջորդ վաճառքի միջոցով հողամասոտ արել։ Այս հարցին դեմ քվեարկեց ավականու անդամ Ռուզաննա Միրզոյանը։ Մյուս հողատեսքերի նպատակային եւ գործառնական նշանակությունները փոփոխելուն համաձայնություն տալու հարցին եւս ավականու անդամը դեմ էր։ Օրակարգի 5-րդ հարցը Լոռի աշխարհ առևտրային կազմակերպության խորհրդի կազմը եւ ընկերության աուդիտորին փոփոխելուն համաձայնություն տալու մասին էր։ Հաջորդ հարցը սոցիալապես անապահով ընտանիքներին սոցիալական օգնություն տալու մասին էր։ Ես մենակ կարամ ասեմ, որ ես պայն նստած Աբելյանը մեկ էլ Հովանեսյանը նիստեի, որպես կարամ մասնակցում են։ Դիմումները քննարկումնացել է սոցիալական ազդաշողով։ Օրակարգի վերջին հարցը քաղաքային շուկա կառուցելու համար տարածք տրամադրելու թույլտվություն տալու մասին էր։ Ավականու անդամ Արտուշ Աբելյան իր մտահոգությունը հայտնեց, ասելով, որ 10 միլիոն դրամ ներդրումը գուցե տեղին չլինի, եթե առևտրականները չհամաձայնեն տեղափոխել նոր տարածք։ Չէ, իրականից ցանկացած գործ դնել, դունեն էս գործ դրել, գիտե իր օգտով տես դուս գա։ Բայց շուկա է, հետքա կանանակ ասեմ, ժողովուրդ, մենք չենք կարող կանգնած մեքենային ուղղորդենք, այս էլ ցավը տանում։ Իրականը չենք կարող հասկանալ։ Սահմանված բար չունեք, որ ասես։ Այդպե, ապե դեպքերը։ Դու չես շփվում մեր դերը։ Ցանկացած տեղի որ դնեք, չես կարող ասես, կարդալ ասես։ Բիգեն ջան, ուրեմն նախագիծը դուք տեսել եք, ծրագիրը հաստատված է, մենք այդ ամենն էս համաձայնության ենք, հենց հասիկ վաղը կոլուշկեք եք խփում են, ինչ-որ փետրվարի վերջ պրծնեն։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։